Արգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է գրող, հրապարակախոս, ազգային գրադարանի նախկին տնօրեն, Հայաստան հրատարակչության նախկին տնօրեն, Եվ մենք խոսելու ենք գրողների միության մոտակա ընտրությունների մասին, պարոն Սարգսյանը իր թեկնածությունը դրել է գրողների միության նախագահի պաշտոնի համար, եւ ես կուզենայի հարցին մոտենալ հետեւյալ տեսանկյունից։ Այն ինչ էր գրողների միությունը, դա կարծես թե մի կողմից ընդհանրապես մասնագիտական միություն է, որը պետք է միավորի գրողներին, որոշակի խնդիրներ լուծի, որոշակի չափանիշներ դնի եւ որոշակի ուղղություններ ուրեմն կանխորոշի զարգացման, ընդհանրապես գրող հասկացության, գրականության զարգացման վերաբերյալ Հայաստանում։ Սակայն ես ուզում եմ հիշել երիտասարդ սերունդը գուցե եւ չի հիշի, բայց մեր սերունդը շատ լավ հիշում է, թե ինչ բան է գրողների միությունը ուրեմն մինչև Հայաստանի անկախացումը սովետական միության տարիներին եւ առանձնապես այդ անկախացման տարիներին, երբ առանց այսպես որևէ չափազանցության կարելի է ասել, որ մեր հասարակությունը ինչպես սրտատրոփ հետևում էր, թե գրողների միության ներկայացուցիչները ինչպես կանդրադառնան այս կամ այն հարցին, ինչ կասեն այն Հայաստանի եւ հետագա զարգացման եւ այսպես կենսական նշանակություն ունեցող հարցերի վերաբերյալ։ Մի խոսքով գրողների միությունը որոշակի մեզ համար բարձունք էր եւ այդ բարձունքը շատ մեծ ազդեցություն ուներ հասարակական կարծիքի վրա։ Անկախացման 20 տարիների ընթացքում, որքան էլ տարօրինակ է, իրավիճակը աստիճանաբար փոխվեց եւ գրողների միությունը հիմա հասարակության մեջ ես կարող եմ հաստատ ասել, որ չունի այդ ուրեմն հեղինակությունը, ինչպես կար դա սրանից առնվազն 20-25 տարի առաջ։ Ինչն է պատճառը, որ գրողների միությունը նման ուրեմն հետընթաց է գրանցել եւ արդյոք ուրեմն եթե դուք ընտրվեք գրողների միության նախագահ, ունեք որոշակի ծրագրեր, որոնցով կարող եք վերականգնել ուրեմն գրողների միության կազմակերպության հեղինակությունը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, միանգամայն համաձայն եմ, որ գրողների միությունը իր վարկանիշը կորցրել է մեր հասարակության մեջ, նաև ինչու ոչ գրող հասկացությունը, եթե համեմատենք խորհրդային տարիների հետ։ Այսօր էլ կա մի տեսակետ, թե գրողների միությունը արդյոք մեզ պետք է թե ոչ, մշակույթի նախարարությունը արդյոք մեզ պետք է թե ոչ, բայց հիշեք, անքննելի, աներկբա ճշմարտություն է, որ մենք աշխարհին ներկայանում ենք մեր մշակույթով, անդադ խոսվող ուրեմն ճշմարտություն, անդադ հնչող ճշմարտություն, որ մենք աշխարհին ներկայանում ենք մեր մշակույթով, մեր գրականությամբ։ Հետևաբար գրականությունը ու մշակույթը պաշտպանության կարիք ունեն։ Եվ այսօր, երբ խոսվում է այն մասին, թե կասկածի տակ է դրվում գրողների միության գոյության լինելու կամ չլինելու խնդիրը, նպատակահարմարությունը, ես միանշանակ կողմնակից եմ պահպանելու այդ կառույցը, պահպանելու, որովհետև այնքան էլ այնպես չէ, ինչպես հաճախ իմ գործընկերներից, իմ գրչակից ընկերներից շատերն ասում են, ոմանք ասում են, գուցե շատերը չէ, թե գրողների միությունը խորհրդային միության շրջանում ստալինյան ուրեմն այդ տարիներին 30-ականներին ստեղծված մի կառույց էր, որը պիտի ծառայեր խորհրդային գաղափարախոսությանը։ Գուցե նպատակը խորհրդային իշխանությունների, այսպես կոչված Կռեմլի եղել է այդ, բայց իրականում անհատի պաշտամունքի այդ վերացումից հետո Խրուշչովյան շրջանից սկսած աստիճանաբար գրողների միությունը ձեռք է բերել ամենաանդիմադիր եւ ամենաըմբոստ կառույցի ուրեմն վարկանիշ։ Ես հիշում եմ գրողների միության ժողովներ, հիշում եմ համագումարներ, որից նույնիսկ կոմունիստական կուսակցության վերնախավը սահմռկում էր, թե գրողները, անկանխատեսելի գրողները հիմա ինչպիսի խնդիրներ կառաջադրեն եւ ինչպիսի հարցերի լուծում կառաջարկեն։ Այնպես որ գրողի խոսքը եղել է միշտ հասարակության մեջ դիտարժան, ուշագրավ եւ կողմնորոշիչ։ Այս առումով այո, վերջին 20 տարիներին, այսինքն անկախության շրջանում
Ցավոք սրտի անորոշություն կա ոչ միայն շատ ու շատ մշակութային կազմակերպությունների ստեղծագործական միությունների գործունեության մեջ, հաճախ դրանք դառնում են պարզապես անհատական մոտեցումների արտադրության հիմնարկներ, սա գալիս է իմ կարծիքով նաև պետական քաղաքականությունից, մշակութային քաղաքականությունից, որը կարիք ունի լուրջ վերանայումների։ Այս ընթացքում խոսելով հայեցակարգերի մասին, ես ներկայացրել եմ իմ հայեցակարգը, ինչպես նաև իմ մրցակից ընկերները Էդվարդ Միլտոնյանը եւ Հովիկ Հովեյանը այսօրվա գրական թերթում եւ կարծում եմ, որ պետք է ստեղծվի միասնական հայեցակարգ, մշակվի միասնական հայեցակարգ, ով էլ որ ընտրվի եւ պահպանվի գրողների միությունը, իհարկե ոչ նախկին կառույցի ձևով, իհարկե ոչ նախկին սկզբունքներով եւ մոտեցումներով, այլ ելնելով ժամանակի զարգացումներից, որովհետեւ մենք հասարակարգ է փոխվել, արմատական փոփոխություններ են տեղի ունեցել մեր կյանքում, մեր երկրի կյանքում, մենք անկախ պետություն ենք ի վերջո, եւ այս ամենը բացարձակապես չի ազդել գրողների միության, գործունեության, կառույցի, կառուցվածքի փոփոխությունների մոտեցումների վրա։ Այն որ պիտի լինի գրողների միություն, ես միանշանակ դրական եմ գնահատում այդ մոտեցումը եւ իհարկե պետք է տեղի ունենան արմատական փոփոխություններ, թե կառուցվածքային, թե սկզբունքային եւ բազմաթիվ այլ առումներով։ Համեցեք փոքր բացի ոսեք եւ հստակեցրեք ինչ ծրագրեր Ուրեմն ասեմ ձեզ, իրական եւ ամբողջական ծրագիր խիստ հստակ եւ որոշակիությամբ կարող է լինել միայն այն դեպքում, երբ տեղակես եւ ներկայացված են քեզ գրողների միության հաշվետվություն առաջինը, թե ինչ է տեղի ունեցել այդտեղ, երբ ոչ գույքային առումով, այլ բարոյական արժեքների, կառուցվածքային առումով, գործունեության խնդիրների, ծրագրերի առումով ունես այդ գույքագրման արդյունքը քո ձեռքին։ Իսկ այն ինչ հիմա ներկայացված է երեքիս կողմից էլ, ես սա պարզապես կբնորոշեմ որպես ցանկությունների փաթեթ։ Սա մեր ցանկություններն են, սրանք որ լավ կլինի, որ այդպես լինի։ Բայց ես կուզենայի, որ լավագույն դեպքում, եթե իրականացնելու հնարավորություններ լինի, սրանք չլինեն այս հայեցակարգերը, ինչպես ընդունված շատ օրենքներ, զուտ թղթի վրա, զուտ ցանկությունների շրջանակում, այլ նորընտիր նախագահը ունենա կամք, դրսևորի կամք, որպեսզի դրանք իրականացնի։ Դրանք ստեղծագործական միությունները բավական բարդ են, հատկապես գրողների միությունը այն առումով, որ բոլորը անհատականություններ են, կուսակցություն չի մի գաղափարի շուրջ, նրանք պետք է միավորվեն բարոյական արժեքների, մարտահրավերների, անհանգստությունների, ավելի մեծ խնդիրների, մարդու հոգեբանության վերլուծության շուրջ։ Իսկ ինչ վերաբերում է իմ հայեցակարգին, որ դուք հարցնում եք, ես ասեմ, այսպես եթե համառոտ փորձեմ ասել, դրանք ունի հիմնական երկու ուղղություն։ Առաջինը դա այն է, որ գրողների միությունը կոչված է գրական, ստեղծագործական գործընթացներով զբաղվելու զարգացումների վերլուծությամբ, գրական արժեքների ճիշտ գնահատությամբ, նպաստելու արժեքավոր գրքերի հրատարակությանը, դրանց քարոզչությանը, դրանց թարգմանությանը, դրանց տարածմանը, արժեքների ճիշտ գնահատելու, նպաստելու եւ օգտակար լինելու գրողին, գրական ստեղծագործության հանրայնացման գործընթացներին։ Եվ երկրորդը իհարկե, եւ դրանից արձանցյալ բազմաթիվ մանր խնդիրներ կան, մանր ու մեծ։ Եվ երկրորդը դա այն է, որ եթե մենք շարունակենք կղզիացած մնալ այս կազմակերպությունը մեր երկրի ընդհանուր զարգացումներից, ապա իսկապես կգա մի պահ, որ կփոշիանա այդ կազմակերպությունը։ Այսինքն ես կարծում եմ, որ գրողների միությունը պետք է համընթաց ուրեմն գործունեություն ծավալի այն բոլոր խնդիրների հետ կապված, որոնք անհանգստացնում են մեր պետությանը, մեր ժողովրդին, մեր ազգին,
Եվ դա կարող է հրապարակախոսական սեկցիաների ձևով լինի, կարող է, չգիտեմ, նույնիսկ գրական մամուլի օգտագործմամբ, զանգվածային լրատվության ձեր միջոցով, հեռուստատեսային խողովակներով, մի խոսքով։ Այսինքն ժողովրդի սարքերակի հետ լինել։ Որոնք ոչ պետք է անդրադառնալ եւ չի անդրադարձել։ Իսկ ինչպիսի հարցեր կան, որին անդրադարձել է գրողները։ Կոնկրետ տպագրմանը, թարգմանությանը, տարածմանը դրանք խնդիրներ են, որոնց անդրադարձել է հատկապես վերջին տարիներին գրողների միությունը այնուամենայնիվ անդրադարձել։ Ես չեմ ասում գրողների միությունը ոչինչ չի արել։ Դուք ասում եք աշխատի այնպես, ինչպես չաշխատի այնպես, ինչպես աշխատել է, հետաքրքիր է ինչպես է աշխատել, որ սխալ է եղել։ Ասեմ ձեզ, այնտեղ կան, օրինակ գրողների միությունը հիմա ունի 520 անդամ, որոնց մեծ մասին կարծում եմ դուք էլ չեք ճանաչում որպես գրող։ Դա չի նշանակում, որ Այսինքն ես նկատի ունեմ գրողների միության անդամությունից մինչև գրական մրցանակներ, մինչև պատվիրակություններ կազմել, մինչև գրքեր թարգմանել, այս ամբողջ ճանապարհը, որտեղ պետք է լինել անաչառ, պետք է արժեքներ։ Արժեքավոր գրքեր, որոնք տպագրելը պետք չէ ուղղակի։ Այդ արդեն ոչ ես կարող եմ որոշել, ոչ դուք, ոչ որևէ մեկը, հենց դրա համար ես ասում եմ, միանձնյա որոշումները միշտ տեղի են վտանգներով, սխալներով, դրա համար պետք է լինի կոլեգիալ մոտեցում։ Այսինքն, եթե մենք կանգ ենք առնում այս 3 հայեցակարգերից որևէ մեկի վրա, այնուամենայնիվ մենք էլիտ բացթողումներ ենք ունենում, իսկ եթե մենք միասնական հայեցակարգ ենք ստեղծում եւ դա քննարկում ենք, այդ դա լինում է արդեն գործողության ծրագիր, գործունեության ծրագիր։ Շատ ներողություն, ուղղակի դուք ուսումնասիրել եք ձեր մրցակիցների հայեցակարգերը։ Այո, որոշ չէ։ Եվ կարող եք ասել, ինչ ընդհանրություններ ունի ձեր առաջարկությունները եւ ինչ տարբերություններ։ Ինչով է ձերը յուրահատուկ եւ որ հարցերում եք դուք համաձայն ձեր մրցակիցների հետ։ Ես եթե այսպես ընդհանուր առումով պատասխանեմ, ուրեմն ասեմ, որ միավորող շատ բաներ կան, բոլորը շահագրգռված են, որ գրական կազմակերպությունը զարգանա, գրական կազմակերպությունը վերականգնի իր բարի համբավը, գրողը հասարակության մեջ, գրողի խոսքը արժևորվի, շահագրգռությունները դրանք են, իսկ տարբերությունները նրանք են, թե ով ինչն է առաջնահերթ համարել։ Մեկը սոցիալական խնդիրներին անդրադառնում, որը բնականաբար պիտի լինի, երբ որ պետության ներսում արմիություններ չեն գործում։ Մյուսը գրական մրցանակներ, չգիտեմ, ամեն մեկը մի տարբերություններ կան, բայց միասնական մի մտահոգություն կա, միավորող բոլոր հայեցակարգերը, կարծում եմ, որ գրողների միությունը կարիք ունի բարեփոխությունների, խնդիրներ ունի, որոնք լուծման կարիք ունեն։ Շատ լավ։ Ընտրությունը վաղը չէ մյուսօր, ամսի 20-ին, Կիրակի օրը։ Աստորեն ընտրությանը մասնակցելու են այդ 520 անդամները, որոնք որ դուք Հիմա այստեղ խնդիրներ կան, եթե ժամանակը կների, ես ուղղակի փորձում եմ ինչքան հնարավոր է կարճ հակիրճ պատասխանել հարցերին, բայց ասեմ, այնտեղ խնդիր կա, լուրջ խնդիր, օրինակ, Հայաստանի գրողների միության նախագահի տեխնացուի համար պիտի քվեարկի Սփյուռքը։ Սփյուռքից շուրջ 100 գրողների միության անդամ ունենք։ Սա բավական բարդ մի վիճակ է ստեղծվել այս առումով, թե կանոնադրական թե մյուս, սփյուռքահայ գրողը ինչ իրավասություններ ունի, ինչ պարտավորություններ ունի։ Սա նաև սահմանադրությամբ մեկ պետք է ուշադրություն դարձվի սահմանադրությանը եւ քաղաքացիության մասին օրենք գոյություն ունի։ Ես երկու ձեռքով համաձայն եմ, որպեսզի համայն աշխարհի գրական ուրեմն ուժերը հայ միավորվեն, ինտեգրվեն միմյանց։ Բայց այստեղ մենք ունենք իմ կարծիքով խնդիր, մեկ լուրջ խնդիր, որը կարող է բարդությունների բերել, այսինքն եթե մենք ուզում ենք լավ բան անել, բայց ստացվի հակառակը։ Իսկ ներողություն, ես ուղղակի տեղյակ չեմ, այդ սփյուռքի գրողները, որոնք քվեարկել են, ինչ-որ համակարգ կա, արդեն ինչ-որ սիստեմ կա։ Համացանցի միջոցով պետք է քվեարկել, չգիտեմ դա ինչպես պիտի արվի, բայց կարծում եմ նաև այդտեղ խնդիր ունենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գրողների կազմակերպության հետ, որովհետև անկախ պետության գրողների միավորումը, գրողների միությունը փաստորեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գրողների միություն ունեն, ոչ բաժան։ Միությունը անդամակցում է Հայաստանի գրողների միությանը։ Էլի եմ ասում, ես Ղարաբաղի եւ Հայաստանի ինտեգրման համար կարծեմ թե ջանք չեմ խնայել որևէ
միջոց, որ հնարավոր է եղել գործադրել, բայց սա որքանով է իրավաբանորեն ճիշտ։ Այս խնդրանք լուրջ խնդիրներ են, որոնք պետք է լրջորեն քննարկվեն եւ ոչ միայն գրողի իմացության շրջանակներում, այլև իրավաբանական խնդիրներ են։ Համեցեք ձեր հարցը, հետո մեր ունենց քանի որ հայտնի է որ ձեր հակառակորդը նախկինում եղել է նախարար եւ ունի լուրջ իշխանական կապեր, օրինակ Սյունիքի նախկին մարզպետ Լիսկայի հետ, ասում են որ նա մտադիր է իր ընտրությունների հարցում օգտագործել իր ներիշխանական կապերը ստանալու համար այդ պաշտոնը։ Ինչքան է լուրջ վերաբերվում այդ կարծիքներին ու ինչ է կարծում հնարավոր է արդյոք ներիշխանական կապերի շնորհիվ ստանալ գրողների միության այդ անդամների ձայները։ Ես անկեղծ ասած ցավում եմ, որ կարելի է նման հարց տալ։ Հովիկ Հովյանը կարող է լինել եւ Սուրիկ Խաչատրյանի ընկերը, եւ ում ընկերը ցանկանում է լինել։ Սուրիկ Խաչատրյանին ես էլ եմ ազգային գրադարանի տնօրեն եղած ժամանակ նրա հովանավորած գրքի շնորհանդես արել եւ ծանոթ եմ եւ սա որևէ բան չի նշանակում։ Բայց ինչ գիտենք, թե գիտեք այնքան բամբասանքներ կան։ Ինձ էլ երեք զանգ են տվել, ասում են թե իմ տեխնատությունը ես առաջադրել եմ, որպեսզի ուրեմն Հովիկ Հովեյանի ձայները պակասեն եւ Էդվարդ Միլիտոնյանը անցնի։ Այնքան անհեթեթ բաներ են խոսում, շատ լավ իմանալով որ ես երբեք որևէ մեկի խամաճիկը չեմ եղել։ Վիրավորական են այդ բաները։ Իսկ եթե հանկարծ օտար միջամտության ինչ որ ուժերի ճնշման ներքո փորձ արվի ընտրությունների արդար եւ ասենք ազնիվ ընթացքը խաթարել, դա կնշանակի որ մեր բոլոր գաղափարները հենց խանձարուրում մենք թաղում ենք։ Գրողների ընտրությունը, գրողների միության նախագահի ընտրությունը, դա գյուղապետի ընտրություն չի, դա տեղական ինքնակառավարման մարմնի ղեկավարի ընտրություն չի։ Սա լուրջ խնդիր է։ Գրողների միությունը լուրջ դերակատարություն ունի։ Հենց այդ հարցերը պետք է, այո, համեցեք։ Ներողություն, խոսակցություններ կան, որ գրողների միությունը նաև ուզում է քայքայել Վանո Սիրաբեկյանի վերադարձի համար, որքանով են այս տարեկությունները համապատասխանում իրականությանը եւ ձեր մեկնաբանությունը։ Ձեզ ասեմ, Վանո Սիրաբեկյանի առաջին գրքի խմբագիրը Կիրակի պատմվածքների ժողովածը եղել եմ ես։ Վանոն իմ ընկերն է։ Ես շատ կուզենայի, որ Վանոն վերադառնար Հայաստան, շարունակեր իր գործունեությունը։ Ինքս անձամբ այդ գործընթացներին չեմ մասնակցել։ Չգիտեմ թե որտեղ ես այսօր բայց նման երևույթ կա։ Ես լսել եմ այնքան որքանով որ դուք գրում եք մամուլում։ Ինքս որևէ այդպիսի գործընթացի մասնակից չեմ, բայց շատ կուզենայի, որ Վանոյի վրայից այդ մեղքերը դուրս բերվեին, մաքրվել այդ մեղքերից եւ վերադառնար իր կյանքին, վերադառնար իր գրականությանը, որտեղ Վանոն տաղանդավոր գրող է։ Կուզենայի, իհարկե կուզենայի, դա մարդասիրական շատ լավ քայլ կլինի։ Հասկանում եմ գրողների միությունը ոչ մի ստորագրահավաք չի կազմակերպել։ Ինձ որևէ այդպիսի առաջարկություն չի արվել։ Ես պարզապես նման գործընթացին անտեղյակ եմ։ Գիտեմ, կարդացել եմ, որ այս ինչ որ շարժում կա, որ ցանկանում են որ Վանո վերադառնա բան, բայց դա ավելի շատ ես կարծում եմ ցանկությունը պետք է բերել իրավական դաշտ։ Որտեղ ես նաև հերոստատեսությամբ, տեղեկատվությամբ իմացա, որ կարծեմ ոստիկանապետի տեղակալներ, եթե չեմ սխալվում, հայտարարեց, որ հենց նա մտնի Հայաստան, մենք նրան կկալանավորենք։ Սա էլ կա, նա էլ կա, ես այդ հարցին իրավունք չեմ կարող։ Պարոն Սարգսյան, այսպիսի հարց կապված ընտրությունների հետ հաղթնիկ չէ, որ քվեարկությունների արդյունքները Հայաստանում այդքան էլ բարձր ռեյտինգ չունեն։ Հասարակությունը չի վստահում քվեարկություններին, որովհետև բազմաթիվ կեղծիքներ են լինում։ Դուք ինչպես եք վերաբերվելու այդ քվեարկության արդյունքներին, սա մեկ։ Եվ եթե հանկարծ դուք չհաղթեք, այլ հաղթի ձեր մրցակիցներից որևէ մեկը, պատկերացնում եք արդյոք ձեր համագործակցությունը նրանց հետ, ուրեմն ձեր պլանների իրականացման։ Շնորհակալ եմ այդ հարցի համար, որովհետև մեր մոտ ընտրությունները սովորաբար վերածվում են այսպես կենացմահու կռվի,
մրցակցությունը դառնում է թշնամություն։ Ես իմ ընկերներն են երկուսի նկատմամբ էլ հարգանքով եմ լծված, որտեղ վաստակ ունեցող մարդիկ են, թե ստեղծագործական առումով, թե վարչարարական առումով։ Եվ սա մրցակցություն է, ում կտան ձայնը, թողնեն ազատ, չխանգարելը դա կլինի ամենամեծ օգնությունը, որպեսզի գրողների կազմակերպությունը ընտրի իր խղճի մտոք, իր իմացության շրջանակներում մի վարչարար, ի վերջո գրողների միության նախագահը վարչարարը, որ կարողանա կազմակերպել այս ամեն ինչը։ Երկուսն էլ իմ ընկերներն են, որն էլ ընտրվեց շնորհավորելու եմ եւ իհարկե աշխատելու եմ խռովկան երեխայի նման չասել թե ես չընտրվեցի, ուրեմն ես նեղացել եմ, չէ։ Եթե իմ կարիքը կզգան, ես պատրաստ եմ իրենց իմ մտահղացումները, իմ գաղափարները, իմ հնարավորությունները ծառայեցնել, որովհետև ես չեմ ծառայեցնում անհատի։ Իմ խնդիրը այսօր իմ իմացությունը, իմ փորձը գրական ընտանիքին ծառայեցնելն է։ Այսինքն պետք է մի քիչ նվիրյալ լինել, մի քիչ անանձնական լինել այս խնդիրներում եւ իմանալ, որ ոչ թե գնում ես վայելելու պաշտոն, այլ գնում ես աշխատելու։ Եվ գնում ես բավական բարդ աշխատանքի, որը չունի լուրջ ֆինանսավորումներ, որը չունի, չգիտեմ, համբավ, էսպահին, չունի լծակներ շատ ու շատ, եւ դի կարողանաս ստեղծել, վերականգնել եւ կյանք տալ այդ կառույցին։ Շնորհակալություն, ամեցեք։ Գրիգոր Սարյան, ինտերնետ հանրություն խտող նախագահ։ Ինտերնետ հանրությունը նախաձեռնել է mesropatar.hay դոմենի ստեղծման գործընթացը։ Զուգահեռ.am լատինակառի հետ մենք նախաձեռնել ենք .hay mesropatar դոմենի գրանցելու եւ հետագա օգտագործելով գործընթացը։ Ինչ կարծիք կարող եք ունենալ որպես գրականության հետ Ես այդ խնդիրներին առնչվել եմ դեռևս երկու ազգային գրադարանի տնօրենն է եւ մենք համագործակցել ենք, գիտեք, ես միայն կարող եմ ողջունել եւ եթե Աստծոց առաջ չընկնեմ, եթե հաջողվեմ այդ պաշտոնում, իմ պաշտոնական դիրքը կարող եմ օգտագործել, որպեսզի այդ շրջանառության մեջ դրվի նաեւ այդ հենց գրականության գեղարվեստական գրականության, չգիտեմ, դրամատուրգիայի, մյուսի հանրայնացման գործում։ Դեպքում եթե ձեր ծրագիրը ավելացնենք, մենք շատ շնորհակալ կլինենք։ Գրիգոր ջան, ես ծրագիր չեմ գրել, ես գրել եմ իմ մտահոգությունների այսպես փաթեթ մի ցանկություն։ Փաթեթը նշեք, որովհետեւ կարևոր է հանրության պրակտիկը։ Չէ, ես ասեմ, ես եթե հիշում եք Գրիգոր, ազգային գրադարանը դարձել էր, չգիտեմ ինչ։ Այդտեղ ամեն օր եռում էր այդ հիմնարկը։ Ես կողմնակից եմ, որպեսզի գրողների միությունը նույն կյանքով ապրի, այսինքն մենք քննարկենք ամենատարբեր խնդիրներ, տես ասում ենք արտագաղթը, չգիտեմ ազատամարտիկները, չգիտեմ մյուսը եւ այլն, Զորի Բալայանի նամակը, որ հիմա այսքան, չգիտեմ, ծայրահեղ մոտեցումներ են, մարդը տեսակետ է հայտնում, ինչ է դավաճան համարում մի մարդու, որ մեծ ավանդ ունի դեր, այսինքն վերեք քննարկենք այդ նամակը, այս մարդուն դուրս բերենք այս վիճակից, կամ ասենք գիտես ինչ կա, մենք էլ այս կարծիքն ունենք, տեսակետ հարգելու կամ միմյանց մրցակցությունը հարգելու կուլտուրը մենք դեռ չունենք, մենք արևելյան վաննա, ձին կնստեմ, յաթաղանկառնեմ, կմտնեմ գրողների միություն, հա, ու եթե ես չընտրվեցի, բանը, հաշվեհարդար կտեսնեմ, այս մենք դեռ այդ կուլտուրան չունենք, իսկ ինչ վերաբերում է ձեր ծրագրին, դա փառահեղ ծրագիր է, փառահեղ ծրագիր, որտեղ պետական աջակցություն ունենա, եւ պետականորեն մտցվի արդեն շրջանառության մեջ դրել։ Իսկ եթե ասում եմ ես հնարավորություններ ունենամ, այսինքն ընտրություններում հաղթեմ եւ ինչ որ անելիք ունենամ, կարողանամ օգտակար լինել որևէ կերպ, ես երկու ձեռքով պատրաստ եմ։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, հետաքրքիր ներկայացման համար, դες հաջողություն եք մաղթում։ Ես եմ շնորհակալ, բայց այնքան էլ դա չեղավ։